Այս տարի աշխատանքները տունկին բուն սկսել ենք իրականացնել փետրվարի երկրորդ կեսից։ Ձմեռային հատվածում առաջին անգամ Երևան քաղաքում իրականացվել են մշտադալարների տունկ, ինչը ավելի նպատակահարմար է իրականացնել ձմեռային ավելի ցուրտ ժամանակահատվածում։ Արդյունքում Երևան քաղաքում տնկվել են 250 մշտադալար հասուն ծառատեսակներ, հիմնականում սոճիներ և եղևնիներ։ Տեղեկացնում եմ նաև, որ մարտի 10-ից Երևան քաղաքում մեկնարկել է սանիտարական էտի և ձևավորման աշխատանքները։ Իրականացվում են ըստ տրանսպորտի վարչության տված տվյալների, իրականացվում են ավտոբուսային երթուղիներին խանգարող փողոցներում ծառերի սանիտարական էտի աշխատանքներ, ինչպես նաև ներառված են թվով 300 բակեր, որոնք արդեն բնակիչների դիմումների հիման վրա խոստացված են բնակիչներին, 19 այգիներ և 18 ուրեմն փողոցներ և պողոտաներ։ Պարոն փոխքաղաքապետ, ուզում եմ ձեզ նաև զեկուցել, որ էտի աշխատանքները նախատեսված է մարտի 10-ից մինչև ապրիլի 10-ը, սակայն հաշվի առնելով եղանակային պայմանների կտրուկ տաքացումը, հնարավոր է, որ քաղաքի հարավային շրջաններում էտի աշխատանքներն ավարտվեն ապրիլի 1-ին։ Միևնույն ժամանակ զեկուցում եմ, որ զուգահեռ մարտի 20-ից սկսվել է կենսունակությունը կորցրած կամ դրա ավարտին մոտ գտնվող խիստ դեֆորմացրած ծեր, հիվանդ ծառերի փոխարինման աշխատանքները Թումանյան փողոցում։ Ինչպես գիտենք, Թումանյան փողոցի մոտ 60%-ից ավելին դեռևս անցած տարի իրականացվել էր, այս տարի իրականացվել է մնացած հատվածը և Թումանյան փողոցը բերվել է վերջնական տեսքի։ Փողոցից հեռացվել են հիմնական, բացառապես կարելի ասել, թեղի տեսակի ծառատեսակներ։ Այս հատվածում, այս երկրորդ հատվածում փորձել ենք պահպանել թվով 30, քիչ թե շատ, այսպես վտանգավորության աստիճան չունեցող 30 թեղի տեսակի ծառատեսակներ, որը ըստ մասնագետների չունեն այս պահին տապալման վտանգ, ուստի փորձել ենք դրանք պահպանել, արդյունքում քիմիական վերգետնյա և ստորգետնյա աշխատանքների արդյունքում կնայենք, հնարավոր կլինի հետագայում դրանք երկար ժամկետով պահել, թե դրանք կփոխարինվեն հաջորդիվ 1-2 տարվա ընթացքում։ Արդյունքում հեռացվել է նշված երկրորդ հատվածից 80 ծառ, փոխարենը տնկվել է 95, ուրեմն ցերցիս տեսակի ծառատեսակ և լրացուցիչ բացվելու է 34 բնաբաժակ, որը ինչ-ինչ պատճառներով տարբեր տարիների ընթացքում տնտեսվարողների կողմից դրանք, այսպես եթե կարելի ասել, զավթվել էին, փակվել էին։ Արդյունքում Թումանյան փողոցի երկրորդ հատվածում կունենանք հանված 80 ծառի փոխարեն այս պահին 95-ը տնկված է և 34-ը տնկվելու է, այսինքն ընդհանուր առմամբ այս երկրորդ հատվածում տնկվելու է 129 ծառատեսակ։